Հալեբոնն աշխարհի ամենագեղեցիկ եւ մեծ մասսայականություն վայելող մարզաձևերից է, սակայն ցավոք այս մարզաձևը Հայաստանում անհույս վիճակում է։ Նախ թույլտվեք չհամաձայնվել ձեր հետ, որ նախկինում դրված հիմքերը վերջին մի քանի տարում քանդվել են։ Մրցավար Միխայել Վարիլյանը ընդամենը ստանում է բարձրագույն խմբում, կարելի ասել 1000 դրամ կամ լավագույն դեպքում 2000 դրամ։ Միխայել քանակը ավելացել է, բայց ես այդ այդ քանակի ավելացում ես որակի ավելացում չեմ տեսել։ Ինքս փորձել եմ թագապետարանների, քաղաքապետարանի միջոցով այնպես անել, որ մարզադպրոցներում վոլեյբոլի մարզիչի հաստիկներ բացվի, չկա։ Ցավոք այս խնդիրների հիմքում ընկած են ֆեդերացիայի ղեկավարության որոշ անհամաձայնություններ։ Ցանկացած աշխատող կոլեկտիվում տարաձայնություններ կլինի, այո։ Մենք այնպես չի, որ բոլորս համաձայնվելու ենք։ Մեզ պետք է հավաքական։ Ինչքան էլ մենք թույլ լինենք, մենք պետք է ունենանք հավաքական։ Մինչև դալիճ չլինի, մինչև մարզադպրոցներում մարզիչներ չաշխատենք, ոչ մի բանի մասին խոսալը իրապես չի լինի։ Հուսանք, որ մեր հաղորդումը կստապեսնի վոլեյբոլի ֆեդերացիայի ղեկավարությանը եւ առաջիկայում հայկական վոլեյբոլը այլ տեսք կունենա։ Լայմ Արենա։ Ուրբաթ օրը 19:45-ին Լայմով։